Բարձրացեք, սա ADTV հարցազրույցն է, ես զրուցելու եմ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սակունցի հետ։ Բարձրացեք։ Ողջույն։ Անկեղծ ասած, այն ժամանակ, երբ ձեզ հրավիրում էինք հարցազրույցի, ես մտածում էի, որ խոսելու ենք նաև այն հարցերի մասին, որոնք ձեր օրակարգում են և ձեր կազմակերպության և ընդհանրապես քաղաքացիական և այդ թվում նախկին իշխանություններին քաղաքական գնահատական տալու ավելի ճշգրիտ ձևակերպմամբ պետության զարթված լինելու մասին արձանագրումը, լյուստրացիայի պահանջը եւ այլն։ Եվ այս հարցերը, որոնք սուբյեկտիվ տպավորությամբ կարծես թե բավարար ուշադրության չէին արժանանում կամ պարզապես անուշադրության էին մատնվում իշխանությունների կողմից։ Հիմա այսօր Հանրաքվեի քարոզարշավի ժամանակ Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ կստեղծվի ապրիլի 5-ի հռչակագիր, որով կտրվի ընդհանուր գծերով քաղաքական գնահատական մեր վերջին 30 տարվա պրոցեսներին։ Ես վստահ եմ, որ դուք ծանոթ եք այս հռչակագրի նախագծին, պարզապես մեր դիտողների համար մի փոքրիկ մեջբերումներ անեմ, որպեսզի պատկերացում կազմեն, թե մենք ինչի մասին ենք խոսելու և հետո լսենք ձեր գնահատականը։ Այս հռչակագրի նախագծի մեջ արձանագրում է, որ 95 թվականից մինչև 2018 թվականը ոչ Բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխությունը տեղի ունեցած որևէ համապետական ընտրությունների պաշտոնական արդյունքներ չեն արտահայտել ժողովրդի ազատ կամքը։ 99 թվականի խորհրդարանական ընտրությունների արդյունքները, որոնք զրոյացել են 99 թվականի հոկտեմբերի 27-ին, սրանք են արտահայտել ժողովրդի կամքը։ Այս ամենին զուգահեռ Հայաստանում սկսվել է ձևավորվել կոռուպցիոն համակարգ, որը վերաճել է համակարգային կոռուպցիայի։ Այս համակարգի պայմաններում նախագահական օրենսդիր, գործադիր և դատական իշխանությունները, ներառյալ սահմանադրական դատարանը, մեծ մասամբ սպասարկել են անձնային խմբային շահեր, յետին պլան մղելով Հայաստանի և Հանրապետության և հայ ժողովրդի ազգային պետական շահերը։ Խոսվում է ապօրինի կուտակված հարստությունների և դրանց վերադարձի պետական գանձարան վերադարձի անհրաժեշտության մասին։ Խոսում է այն մասին, որ պետք է ձևավորվեն իշխանության և բիզնեսի տարանջատման գործուն մեխանիզմներ և որ միայն ժողովրդի ազատ կամ արտահայտությունը ապահովող ընտրական համակարգը կարող է հանդիսանալ արդյունավետ հակակշիռների և փոխզստումների համակարգով օժտված պետական կառավարման երաշխիք։ Ես շատ կարճ համառոտ մեջբերումներ արեցի, ընդհանուր առմամբ հռչակագիրը 6 կետ ունի։ Հիմա դառնանք արդեն մեր զրույցին, պարոն Սակունց, դուք ինչ եք մտածում, սա այն է, ինչ որ տևական ժամանակ դուք և քաղաքասարակությունը պատկերացնում և առաջարկում էիք իշխանություններին, և պիտի խնդրեմ հարցը դիտարկել երկու հարցության մեջ՝ բովանդակային և փաստաթղթի կարգավիճակի։ Տեսեք, նախ ես կուզենայի ձեր հարցադրման մեջ, հարցի ձևակերպման մեջ դուք օգտագործեցիք քաղաքասարակության օրակարգ, հա, այդպիսի տպավորություն է, որ օրակարգ չկա կամ չգիտեմ մեկ այլ օրակարգ է, մենք մեկ այլ օրակարգ ենք առաջարկում, օրակարգը մեկն է ձեր և իշխանությունների, օրակարգը մեկն է Հայաստանի Հանրապետությունում, և այդ օրակարգը ձևավորվել է դեռևս Թավշյա հեղափոխությունից առաջ, որոնք լուծումներ չէին ստանում, և Թավշյա հեղափոխությամբ այդ օրակարգի լուծման հնարավորությունը վերականգնվեց։ Դա համակարգային կոռուպցիան էր, դա անպատժելություններ, քաղաքական հետապնդումներն էր, ապօրինի ձեռք բերված միջոցների դուրս բերումը երկրից, մինչև 10 միլիարդ դոլար են գնահատում, կրթության բնագավառում խորը խնդիրները, որը ամենաբնութագրիչ ցուցանիշը, որ 10-ից 21 տարեկան երիտասարդների 10%-ը ընդհանրապես գրագիտություն չունի, չնայած ունի ավարտական վկայական, երեխաների 50%-ը չի հաղթահարում մաթեմատիկայի նվազագույն շեմը, սրանք պետության զավթման և պետական ռեսուրսների յուրացման հետևանքներն են, և նաև ինքնին կոռուպցիային, բնական ռեսուրսների, օֆշորային այդ հայտնի սկանդալները և այն, և այն, այսինքն ուզում եմ ասեմ, քաղաքասարակության կողմից հարցերը, որոնք ներկայումս բարձրացվել են շարունակաբար, պարզապես եղել է իշխանություն, որը պետությունը զավթած է եղել, և ընդհանրապես դրանց չէ անդրադարձել,
կամ այնքան ինչքան որ ձև տալու համար թե հրանդադան, բայց կենսական նշանակության խնդիրն էլ ուզում ժամանակ դատական համակարգը, որը նույնպես զախտված է եղել, դատախազությունը, որը նույնպես զախտված է եղել, ազգային հավատամության ծառայությունը, ոստիկանությունը, պետական եկամուտները, պետական ապարատը գործել են ոչ թե այ մեր կողմից բարձրացված խնդիրների, որոնք ոչ թե օդից են վերցված, այլ հայաստանյան իրականության ուսումնասիրության, արձանագրման հիման վրա են ուրեմն ձևակերպել, ոչ թե այդ խնդիրների լուծման համար են գործել, այլ սուտ իրանց անձնական շարերի համար։ Ուզում եմ ասել, սա օրակարգը մեկ օրում կամ կաբինետներում կամ սենյակներում կամ երազում չենք տեսել, հա, որ նստենք ասենք ինչ օրակարգ ձևակերպենք։ Դրանք այն հարցերն են, նորից եմ կրկնում, որոնք մշտապես եղել են հայաստանյան իրականության մեջ եւ որոնք տարիներ շարունակ լուծումներ չեն ունեցել, որտեղ լուծման համար պատասխանատունները, որոշում կայացնողները իրենց որոշումները կայացնեն ոչ թե այդ խնդիրների համակարգային խնդիրների լուծման տեսակետից, այլ սեփական խմբային կամ անձնական, հա, կամ ընտանեկան, կլանային, հա, շահերը սպասարկելու համար։ Թավշյա հեղափոխությունը ստեղծեց հնարավորություն այդ օրակարգային հարցերը լուծելու։ Այսինքն մենք հիմա օրակարգում վերականգնում ենք, ոչ թե վերականգնում ենք, այլ վերստին շարունակում ենք տնդել այն հարցերի լուծումը, որը տարիներ շարունակ չի լուծվում։ Իդեպ ասեմ, այդ օրակարգային հարցերի ձևակերպման մեջ հենց այսօրվա իշխանության շատ ներկայացուցիչներ, բազմիցս իրենք էլ են մասնակից եղել, որպես քաղաքասարակության ներկայացուցիչներ, որպես լրագրողներ եւ այլն։ Այսինքն այնպես չի եղել, այլ դա այն, որ փորձում էին մեր ճանապարհային քարտեզը 2018 թվականի դեկտեմբերի վերջի հրապարակի փորձում էին, թե իբր գրված է դրսում, դա գրված չի դրսում, դա գրվել է պետությունը զավթած իշխանության օրոք, նրանց կողմից չարված, հետևողականորեն գիտակցաբար չարված, հա, գործերի կամ գործողությունների արդյունքում։ Սա որպեսի կարևոր ամրագրում, որովհետև հնարավոր, հա, այդ մանիպուլյացիաները, հա, դաթարեսնու համար։ Շատ լավ, հիմա հիմա այս արձանագրումից հետո կանք արդեն հրճակագրի նախագծին եւ ձեր առաջարկին սրանց համապատասխանության։ Տեսեք, եւ դա իր պատճառը, տրամաբանությունը մեկ պահպանենք։ Դա իր պատճառը, որ Թավշյա հեղափոխության հաղթանակից հետո, անմիջապես հետո մենք մի քանի կարևորագույն հարցեր օրակարգում, հա, որպես այդ նշված խնդիրների լուծման առաջարկեցինք, օրակարգային այդ խնդիրների լուծման համար առաջարկեցինք անցումային արդարադատություն, պետության զարգացմանը քաղաքական գնահատական տալ, սահմանադրության ոչ թե փոփոխություն, այլ ընդհանրապես նոր սահմանադրության ընդունում, դատաիրավական համակարգում ուրեմն արմատական փոփոխություններ, դատաիրավական նկատի ունեմ այդ թվարկած բոլոր իրավապահ մարմինները, իլյուստրացիա, նաև իլյուստրացիա, այսինքն տեսեք, այսինքն բոլոր այն խնդիրները կամ այն առաջարկները, որ մենք ներկայացրել ենք, դրանք առաջարկներ են, որոնք ուղղված են այդ տարիներ շարունակ օրակարգում գտնված չլուծված խնդիրների լուծման համար։ Հիմա ամենից հանգուցային կետը, ելակետը այն դա պետության զավթման այդ գնահատական տալն էր։ Այսօր արձանագրում ենք հետևյալը, որ հանձինս Հայաստանի Հանրապետության վարչապետի առաջին անգամ, հա, իդեպ սա ասեմ այնուամենայնիվ որոշ կարևոր բան կա արձանագրելու, առաջին անգամ հանձինս Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնական դիրքորոշում ներկայացվեց, արձանագրվեց պետության զարգացման վերաբերյալ, որ այլևս դա հանդիսանում է նաև քաղաքական իշխանության օրակարգային հարցը։ Հիմա ասել, որ դա պայթյուն էր պարզ երկնքում, կայծակ, հա, չէ, որովհետև մշտապես եղել են քննարկումներ ամենատարբեր ձևաչափերով, բացի այն, որ մենք հրապարակային պարբերաբար ես իմ գործընկերները տնդում էինք ու ներկայացնում էինք ամենատարբեր առիթներով, ամենատարբեր հարթակներում, ես ձեզ պետք է ասեմ, որ այո, իշխանության առանձին ներկայացուցիչների հետ, պատգամավորների հետ եւ այլն եղել է քննարկումներ եւ իրապես ոչ հրապարակային, հա, այդ խնդրի շուրջը եղել է մտքերի փոխանակություն, գուցե եւ չգիտեմ բավական լուրջ բանավեճ էր, բայց այնուամենայնիվ մենք այդ բանավեճերի կամ այդ փոխանակման այնքան տեղյակ չենք եղել, բայց գիտենք, որ հաղորդակցության ժամանակ ինչ որ այդ հարցը գտնվել օրակարգում, հիմա վարչապետը առաջին անգամ խիզախություն ա դրսևորում, այդ պետք է ասեմ, պաշտոնական տեսք տալու, հիմք տալու պետության զարգացման գնահատական այդ գործընթացին։
Սա մեկ արձանագրում։ Երկրորդը, որ բովանդակային տեսակետից փաստաթուղթ է, ինքը դա ամբողջական չեն կարող համարել, որտեղ ինքը պետք է համապարփակ լինի, որտեղ ասենք դուք մեջբերումներ եք կատարում, ասենք թե ես որ թվարկեցի պետության զավթման իրականացման մարմինները բոլորն են եղել, հա, քնչական, դատախազություն, դա եթե դատական իշխանություն անկախ լիներ, ապա քաղաքական հետապնդումները չեն լինի, որտեղ դատական իշխանությունը նոտարապես վավերացել է գործադիրի կողմից քաղաքական պահանջը, չէ՞, եւ այդ դատական իշխանությունը դեռևս մնում է որպես այդպիսին, չէ՞, դատախազությունը մնում է որպես այդպիսին, որոնք հենց նույն դատախազության աշխատակիցները եւ գլխավոր դատախազի գլխավորությամբ գործել են հենց այդ պետության ծախման ժամանակահատվածում։ Այս առումով իհարկե խնդիրը միայն սահմանադրական դատարանի մեջ չէ, լեգիտիմության հետ կապված խնդիրը նույն ազգային անվտանգության ծառայությունը, նույն ոստիկանությունը, ճիշտ է, հիմա իրանք գտնում են նոր իրավիճակում եւ այդ քաղաքական հրահանգները չկան, որ ասենք իրենք սկսեն այդ նույն նախկինի գործողությունը, բայց չբարեփոխված, չփոփոխված վիճակում, հա, իրենք գտնում են շատ տարօրինակ իրավիճակում, երբ որ պետք է կատարեն ժողովրդավարական եւ իրավական պետության պահանջներին համապատասխան գործելակերպ։ Եվ ես առումով իհարկե կամ ասենք 99 թվականին ընտրությունների վերաբերյալ կա տարբեր մոտեցում, ես օրինակ չէի համաձայն, որ դա ազատ ընտրություն է եղել, որտեղ մեզ ուրեմն եւ հանրային ենք, շատ կարևոր հանրային ենք ալում, 90-ական թվականների այդ ընտրությունը նախագահի ընտրություններից հետո մնացած ընտրությունների հետ կապված եղել են եւ դա փաստվել է, ուրեմն բազմաթիվ հարցեր եւ դրանց ուղեկցող երևույթները, գործողությունները, հա, հասարակական դժգոհությունները եւ այլն, դրանք ամրագրում են, որ իրապես լուրջ հարցեր են եղել։ Եթե 90 թվականին սահմանադրական դատարան չեն դիմել, դա չի նշանակում, որ լեգիտիմությունը կա։ 2005 թվականի սահմանադրական հանրակրվեյով չեն դիմել սահմանադրական դատարան, բայց դա չի նշանակում։ Ես վերադառնամ իմ առաջին հարցին եւ մի փոքր վերացեմ։ Բովանդակային ես ասեմ, հա, բովանդակային տեսակից հարցնում։ Հա, բովանդակային մասով եմ հարցնում։ Հիմա մի փոքր վերաձևակերպելով, դուք քաղաքացիական հասարակությունը ուներ պատրաստի պետության զարթված լինելու մասին այդ քննահատականը փաստաթղթի դեպքում, եւ այս հրճակագրի նախագիծը ինչ հրապարակվել է, եւ ձեր ունեցած պատկերացումները կամ փաստաթուղթը ինչքանով են համահունչ, եթե համահունչ, ինչ չափով է համապատասխանում ձեր առաջարկին սա։ Ձեր հարցի պատասխանը կա դա մեր կողմից, իդեպ հրապարակված ճանապարհային քարտեզի մեջ շատ հստակ ամրագրված են, որում եւ այսինքն ճիշտ է, ինքը ճանապարհային քարտեզը շատ ավելի մեծ փաստաթղթ է, բայց նախաբանում եւ դա ընդհանրապես այդ փաստաթղթի ժողովրդավարական եւ իրավական պետության վերականգնման, հա, այդ կոնցեպտի ամբողջ տեքստը դա հենց նկատուն հիմնավորման, հա, դա պետության զարգացման մասին է։ Նմանապես մենք այս վերջի մեր հայտարարությունը 46 կազմակերպությունների կողմից նույնպես արձանագրում ենք, ասել, որ հատուկ առանձնացված տեքստ, դա մենք բնականաբար պետք է դիտարկենք որպես ինչ-որ աշխատանքային փաստաթղթի կամ աշխատանքային process-ի ընթացքում։ Ավելին, մենք նաև գտնում ենք, որ պետության զարթման քաղաքական գնահատական տրվող մարմինը պետք է լինի ազգային ժողովը, այսինքն մենք պատկերացնում ենք, որ դա պետք է մենք արդեն բովանդակայինից գալիս ենք փաստաթղթի, բովանդակայինի, ուզում ասեմ, բովանդակայինի ձևավորման ձևն եմ ես ասում, ճանապարհը դա պետք է լինի ներառական եւ մասնակցային, հա, որովհետեւ վերջնաշով այդ այն ինչ որ հիմա վարչապետը իր առաջարկած նախագծում ներկայացնում է, դա պետք է հետևեր երևի թե ասենք թե ազգային ժողովի հանրային լսումներից հետո ինչ որ մի հատ փաստաթուղթ, որի շուրջը կամ որի վրա պետք է լրացումներ, ուղումներ եւ այլն, եւ ընդ որում ֆրակցիաներ կարող քաղաքասարակության կամ չգիտեմ, այսինքն ինքը դառնում է մեկնակետը, որի հիմա վրա թե սահմանադրական փոփոխությունները կամ նոր սահմանադրությունն աստանում բովանդակություն, որովհետեւ իշխանության տարանջատումը եւ փոխզսման սկզբունքը նույնպես ամրագրված չի եղել, որովհետեւ ես կարող եմ հակադարձել, որ այս տարբերակը ավելի ներառական ու ավելի հանրային է, քան ինչ դուք եք առաջարկում։ Հանրակրվեի քարոզարշավի ժողովրդի հետ համաձայնության ժողովրդի ներկայացումը։ Ես տեքստի մասին եմ խոսում։ Ես տեքստի մասին եմ խոսում, որովհետև ժողովը, այնուամենայնիվ, տեքստի բովանդակային
կազմման, հա, աշխատանքը, հա, պետք է լինի մասնակցայինների իմաստով, որ կարող են դրա վերաբերյալ առաջարկություններ աշխատանքային խմբերում եւ այլն, այնտեղ հրապարակումներ եւ այլն։ Հիմա կա դրա հնարավորությունը կա։ Այո, ես ես գտնեմ, որ պետք է լինի։ Եվ դա մինչեւ մարտի 31-ը սպասում են առաջարկների։ Այո, շատ հիանալի է։ Այսինքն մենք հիմա չէ, ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որտեղ ենք մենք ուղում ենք ուղարկելով Վարշավայի աշխատակազմ, թե ազգային ժողով, դրա մասին պետք է հստակ լինի մեզ համար, հա, որովհետև այս հստակեցնեն տեխնիկական հարցը։ Չէ, դա տեխնիկական հարց է, դա շատ կարևոր հարց է։ Դա շատ կարևոր հարց է, որովհետև ուղիղ մեջ ասում են, որ մինչև ամսի 31-ը սպասում են առաջարկների, որոնք քաղաքացիական պայմանագրի վարչությունում կքննարկվեն եւ մարտի 31-ին կամ ապրիլի առաջին օրերին կհրապարակվեն հրճագագրի վերջնական տեքստը։ Օքեյ։ Ամբողջ խնդիրն այն է, որ մենք կարևորում ենք նաև այդ առաջարկությունները ոչ միայն ներկայացնենք, հետո սպասենք, թե առաջարկությունները ո՞ր մասն է ընդունվում, ո՞ր մասը չի ընդունվում։ Այլ մասնակցել։ Այլ նաև մասնակցել այդ առաջարկությունների շուրջ, ոնց որ ասենք, թե հիմա ընտրական օրենքի գրքի ասենք փոփոխություններն է, կամ ասենք, թե բանը կուսակցությունների մասին օրենքի փոփոխություններն են, հա, կամ դատա իրավականի կամ սահմանադրության, կամ սահմանադրության ասենք, թե ինչ-որ բանը, որ այդպես, այսինքն մենք ես հասկանում եմ ժամանակի գործոնը, բայց դուք ասացիք, որ ուշադրություն չեն դարձնում, չէ, այն ուշադրություն դարձնում են, ուղղակի մենք ժամանակի տեմպի հետ կապված խնդիրներ ունենք եւ չենք ուզենա, որ ժամանակի տեմպը կամ ժամանակի գործոնը սահմանափակող ազդեցությունն է բովանդակային, հա, փաստաթի բովանդակային տեքստի վրա, որտեղ սա այն փաստաթուղթն է, սա այն փաստաթուղթն է, որը չպետք է վիճարկելի լինի որևիցե, հա, կերպ, նկատի ունեմ, ինքը պետք է լինի համապարփակ, ամբողջական եւ հիմնավորված այն իմաստով, որ այն ինչ-որ ես իմ մասը թվարկեցի, դրանք փաստեր են, ոչ թե չգիտեմ, ենթադրություններ կամ կասկածներ։ Լավ, այսպեսի մի հարց։ Այսինքն, տեսեք, եւ սա ինչու՞ է կայանում այդ փաստաթղթի կարեւորությունը, եւ դա իմիջած ուզում եմ նաեւ դրա մասին նշեմ, որ իշխանության կողմից պետության զարգմանը քաղաքական գնահատական տալու գիտակցումը կարևորումը ի վերջո, որտեղ ոչ մեկը չի կարող ստիպել որևիցե մեկին ինչ-որ բան ընդունելու, հա, դա գալիս է հիմնավորելու կամ առնվազն արձանագրելու եւս մի բան, որ այն մնացած բնագավառային ռազմավարությունները, հա, այլևս դիտարկվում են որպես այդ պետության զավթումից դեպի ժողովրդավարական եւ իրավական պետության վերականգնման, հա, համատեքստում, որովհետեւ առանձին դատա իրավական բարեփոխումներ, հա, փոփոխությունների իմաստը ոչ միայն այդ է, թե այլ ինչու համար է դա պետք եւ ինչ դատարանենք մենք ուզում տեսնենք ոստիկանությունը, ինչ որ ինչու համար ենք այդպիսի ոստիկանությունը ուզում տեսնել, չէ՞, չնայած ոստիկանության հայեցակարգի մեջ դրա մասին կա, այսինքն սա դառնում է այն լեգիտիմ փաստաթուղթը, որին անընդհատ հողում է կատարվելու, թե ինչու համար այսինչ բնագավառում կատարվում է այս փոփոխությունը։ Իսկ այս փաստաթուղթը հիմք հանդիսանալու է նաև իրավական եւ քաղաքական հետևանքների։ Այս փաստաթուղթը, այն հայեցակարգն է կոնցեպտուալ, որի հիման վրա արդեն ավելի է հասկանալի դառնում, ոչ թե հասկանալ դառնում, այլ արդեն բոլորին այլ բովանդակություն է ստանում անցումային արդարադատության այդ կոմպոնենտի իրականացումը, որը ընդգրկված է դատա իրավական բարեփոխումների ծրագրում, խոսքը վերաբերում է փաստահավաք հանձնաժողովի կամ ուրեմն ճշմարտության հանձնաժողովի ձևավորման, որի ժամանակատիրույթը դիտարկման եւ դժողները պետք է դիմեն ամբողջ անկախության ժամանակահատվածի մինչև 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը։ Այսինքն ինքը հասկանալի է, որ այստեղ այդ ամբողջ ժամանակահատվածում ընտրությունների, եթե ուղղակի հիշեսնեմ, փաստահավաք հանձնաժողովի կողմից հավաքագրվող տեղեկությունները կամ դիմողները, նրանք են, որոնք նաև քաղաքական հետապնդումներ են ենթարկվել ընտրությունների նախորդած ու հաջորդած ժամանակահատվածում, որոնք սեփականաս զրկվել են, ունես զրկվել են հանրային շահի կամ ասենք թե առանձին ուրեմն խմբերի կողմից, հա, այդ դրան մասին է զինված ուժերում խաղաղ պայմանների մահացության ուրեմն դեպքերը, հա, այսինքն դժացների եւ այդ դժացների տվյալների հիման վրա ոչ միայն պետք է որոշում կայացվի դժացների բարոյական նյութական վնասի փոխհատուցման, այլ եթե կան ծանր հանցագործություններ,
դժասների հիման, ուրեմն տված տեղեկությունների հիման վրա, նաև դրա առանձին գործերով պետք է քրեական նաև պատասխանատվության ինստիտուտը ընդհանրում, այսինքն իրավական պատասխանատվության մասին ախոսքը արդեն այդ պետության զարթման ժամանակահատվածում առանձին ուրեմն դեպքերի վրա։ Տեսեք, դուք այս հիմնադրությունը հիմք եք հանդիսանում, գտնում եք, որ հիմք է հանդիսանում ապագայի համար, թե մենք ինչ ենք ուզում։ Իմ հարցը ավելի շատ վերաբերում է, քանի որ փաստաթուղթը առնչվում է նախընթաց տարիներին, այդ նախընթաց տարիների իշխանությունների գործունեությանը, քաղաքական գնահատական տալուն, ձեր ձևակերպմամբ պետության զարթված լինելուն, ուզում հարցնել, թե սրանք ենթադրում է, ինչպես էիք դուք նախկինում մտածում և հիմա այս հրճակագրից հետո, քաղաքական և իրավական հետևանքներ։ Օրինակ, մինչև այս հրճակագրի իհարկե, եթե մենք հանդիպեինք, պայմանավորվել էինք հանդիպելու, ես պիտի հարցնեից ես, թե արդյոք ժամանակավրեպ չի նախկին իշխանություններին քաղաքական գնահատական տալու պետության զարթման մասին արձանագրում անելը, անելու ձեր պահանջը։ Արդյոք ժամանակավրեպ չի այն պարագայում, երբ որ հեղափոխությունից հետո անցել արդեն 2 տարի, քաղաքական ուժը, որի մասին դուք խոսում եք և ակնարկում եք, հանդես է գալիս որպես Հայաստանում քաղաքական դաշտի կարևոր դերակ, առնվազն ընդդիմադիր դաշտի կարևոր դերակատարներից մեկը, եվրոպական կառույցներում հանդիպումներ է ունենում, խոսում է Հայաստանում տեղի ունեցած հեղաշրջման մասին, խոսում է Հայաստանում իշխանությունների ձեռամբ ձևավորված հակասահմանադրական հանրաքվեի մասին եւ այլն եւ այլն։ 2 տարի հետո, երբ որ մարդը արդեն ամրապնդվել է քաղաքական դաշտում, դուք ասում եք պետության զավթման և քաղաքական գնահատական տալու ընդվորում իրավական հետևանքներով, քաղաքական հետևանքներով ընդհուպ մինչև կուսակցությունների գործունեության արգելափակում, եթե չեմ ասում։ Չկա այդպիսի բան։ Ներողություն, հիմա տեսեք, հարցը լավն է։ Անկանոնից այդ հրճակագիրը կլիներ թե չէ այսօր, քաղաքական գնահատականի չտալը նպաստում է, որ պետության զավթման համար պատասխանատու քաղաքական ուժը իրեն այդպես ցինիկ պահի։ Սա է ամբողջ բուն հիմքը։ Եվ որ չկա այդ գնահատականը, եւ որ մի կուսակցություն իր 20 տարվա կառավարման ընթացքում լինելով իշխանական կուսակցություն, պաշտոնապես 3 անգամ ավել սեփական գույքը ձեռք բերել, քան մնացած բոլոր կուսակցությունները իրար հետ միասին, պաշտոնապես իրանունով, ասենք սա չի հենց պետության զավթման ցուցանիշներից մեկը, եւ որ նման տիպի կարգավիճակ ուներ կոմունիստական կուսակցությունը խորհրդային միության օրոք, հիշում եք, քաղկոմներ, շրջկոմներ, ամենտեղ 20 տարվա ընթացքում ՀՀԿ-ն կարողացավ ամբողջ Հայաստանի տարածքում բոլոր տեղերում ունենալ իր գրասենյակները, եւ դրա իրավական գնահատակ, երբ որ մենք հարցը բարձրացնում ենք գլխավոր դատախազին, ուսումնասիրելու Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից սեփականություն հանդիսացող գույքի ձեռբերման օրինականությունը, պարոն գլխավոր դատախազը գրություն ուղարկում է ոստիկանություն, ոստիկանության ասում հիմքեր չկան, ամենայն այսպես փոքր, հասկանալի չէ՞ ինչի մասին ախոսքը, պետության զավթման ակնհայտ փաստի մասին, պետության զավթմանը մասնակից իրավապահ մարմինները բացառիկ անգործություն են ցուցաբերում, այդ դրանից հետո, եթե գիտեք, հանցագործության մեջ պատասխանատու անձը իրավական գնահատական չի ստանում, ինքը իրեն զգում է անպատժելի, եւ փորձի նաեւ, ես դրանց անվանում եմ քաղաքականացված խուլիգաններ, ոչ թե դրանք քաղաքական գործիչներ են, քաղաքական գործիչը ընդհանրապես կոռուպցիայի հետ չպետք է առնչվի, հենց որ առնչվում է, բացահայտվում է, պարզաբանվում է, պատասխանատվությանը ենթարկվում կոռուպցիայի համար, եւ ի՞նչ է դադարումը նրա ընդհանրապես քաղաքական գործունեության, որտեղ տված է իրավական գնահատականը, ինքը բարոյական հնարավորություն չունի հանդես գալու հանրության առջև որպես այդպիսի, չէ՞, ինչ-որ խնդիրն է լուծել, որտեղ դու արդեն քո խնդիրների լուծման հնարավորությունը կորցրել ես, արատավորել ես, հա, քո ոչ քո կոռուպցիոն գործելակերպով, հասկանալի ինչի մասին ախոսքը, եւ առավել քան ովքեր են դեմ դուրս գալիս պետության զարթման այս քաղաքական գնահատականին, ով որ կոռուպացված համակարգված կոռուպացված համակարգի կամ ներկայացուցիչներին, հիշում եք, կամ նրանցից օգտվածներ, որոնք ասում են, թե հո մեր մոտ բան չի եղել, քաղաքացիական կռիվներ չի եղել, ի՞նչ կարիք կա, կամ հետ ի՞նչ մասին ախոսքը, 1-2 քաղաքական հետապնդում ա եղել, հասկանալի ինչի մասին, այսինքն, եւ իմ համոզմամբ այստեղ ա գալիս
ամեն անգամ ինչ որ մի հատ կոնկրետ միջադեպ է լինում, երբ որ իշխանություն նոր գլխի անում, թե ինչի մասին է խոսքը։ Երբ որ մենք ասում ենք սահմանադրական փոփոխություններ, ինչի՞ համար, որտեղ սահմանադրությունը պետք է առնվազն փոխվի, նոր սահմանադրություն, լեգիտիմ սահմանադրություն, թե սահմանադրական դատանի հարցն է լուծվում, թե ամբողջ այդ իրավապահ համակարգի հարցն է լուծվում, չէ՞, դա իշխանության տարանջատման և փոխզոսման սկզբունքի հարցն է լուծվում, բարմա, և մենք հատային չենք ստիպվածներ լուծել, խնդիրներ լուծել, որոնք պետք է լուծվեն, բայց քանի որ համակարգային լուծումը չի տրված հանդինս պետության, եւ եւ պետության զարթման գնահատականը տրված են, դրանից հետո իրավական գործընթացները տրամաբանական հիմք էին ունենում։ Ես դրա համար երաշխիքով ժամանակ եւ չունենալ, չէ, ընդհանրապես ուշացած է։ Դե ասում եմ, ժամանակ ուշացած արվում է։ Հա, ուշացած է, բայց դե ոչ չի, եթե ուշացած դա չի նշանակում, թե պետք է արվի։ Բոլոր այն երկրներին, որտեղ դուք պատկերացնում եք, իհարկե կարող ասեմ, ասեն զուգահեռներ եք տանում, այո, զուգահեռներ եմ տանում։ Դա տեղին այդ զուգահեռը, ես կարող եմ ամեն ձևով ապացուցեմ, հա։ Նացիստական գաղափարախոսության եւ նացիստական կուսակցության գործունեություն թույլատրել Գերմանիայում, Գերմանիան դուրս կգար ինչ գնահատում, թե կուս պատերազմից հետո այդ մարշալի պլան եւ այլն օգնի չէր լինի, բացարձակապես չէր լինի։ Մեզբաթյան հանրապետությունները նախկին, հա, որոնք օկուպացված էին եւ իրանք գտնում են, որ իրենք օկուպացված են, հա, նրանք եթե լյուստրացիա չանեին եւ պաշտոնապես չդատապարտեին կոմունիստական այդ բռնապետությունը, հա, նրանք հնարություն կունենային ինչ որ վերականգնման հույսի, ոչ լեգիտիմ կնկալվեր հանրության համար, որտեղ նույնիսկ հանրությունը չի հասկանա, թե այս ուր են այդ գնահատականները։ Այո, քաղաքական գնահատականի ուշացման պատճառով պետության զավթողները իրենց դերևս պահում են անբռնազբոսի եւ իրենք ընկալվում են լեգիտիմ, որ կարող են նրանց ընդունել։ Մեկ հարց, թե ինչ որ տեղ Եվս մեկ հարց թեև ախնում եմ, որովհետև գիտեմ շատ տարուգնակ հարց է, մենք էլ ժամանակն արդեն սպառել ենք, այդուամենայնիվ փորձենք հնարավորինս հակիրճ ձևակերպումներով։ Լյուստրացիայի անհրաժեշտության մասին խոսեցիք, այս փաստաթուղում կարծես թե դրա անհրաժեշտությունը չի նշмарվում։ Դուք քաղաքացիական հասարակություն նկատ ունեմ, դրա անհրաժեշտությունը շարունակում եք պնդել, ով պետք է անի, ինչպես, ինչ գործիքներով, ինչ արդյունք ակնկալելով։ Եվս բերեք ճշմարտությունը, ասենք լյուստրացիայի հարցը օրակարգում եղել է Հայաստանի Հանրապետության անկախությունից ամիջապես հետո։ Առաջի գերագույն խորհուրդը այն ժամանակ նույնիսկ հանձնաժողով է ձևավորվել լյուստրացիա իրականացնելու, եւ հետո հանձնաժողովը, ինչպես Գարբաչովյան սկզբունքով, նպատակահարմար չի գտել լյուստրացիաներ։ Այնպես չի, որ մենք հիմա էլ նպատակահարմար չի գտնում։ Չէ, հիմա դեռ լավ, եկեք, չէ, ահացեն չի գտնում, որ չէ, դե ահացեն կյանքում ինքը չի գտնի։ Դա իշ պակաս, ասենք թե ինքը գտնի, որ իրան լյուստրացիայի, եւ ընդհանրապես չի եղնում, որ մարմինը ինքը իրան լյուստրացիայի ենթարկի, չկա այդ, դա պետք է լինի քաղաքական որոշում։ Լյուստրացիան, տեսեք, իհարկե վեթինգը մեկ այլ բան է, լյուստրացիան այլ բան, բայց վեթինգը մենք պետական ընդհանրապես ապարատում ենք գտնում ու պետք է իրականացնի։ Վեթինգի չիրականացնելը հանդիսանում է ժողովրդավարական ու իրավական բարեփոխումների խոչընդոտող թիվ 1 գործոնը հիմա։ Ես զերծ եմ մնում այդ տերմիններից, որտեղ այդ տերմինները իմ մոտ ուրիշ ասոցիացիաներ են առաջացնում, սաբոտաժ եւ այն եւ այն։ Հա, խնդիրը կարող է որ վեթինգ պետք է իրականացնի ազատվելով այն բոլոր կադրերից, որոնք պետության զավթմանը ոչ միայն մասնակցեն, նաև օգտվել են, նաև հիմա ըստ էության վկայություն էլ չեն տալիս համարձակությունները այդ հանցագործությունների մասին վկայություն տալու, հասկանալի չէ, այսինքն թաքց շարունակում են թաքցնել այդ համակարգային կոռուպցիոն հանցագործությունները, որովհետև պետք է հեղեղ լիներ, որ ժողովուրդ գիտեք ախր էս են կերել, էս են թալանել, էս ձեւի որոշումները, էս ձեւի հրանքները չենք տեսնում, սա հասկանալի կազմակերպված շահունակական բանդայի կողմից կատարված հանցագործությունները, լրության մատնողները պետք է ենթարկվեն վեթինգի, սա ապարատի մասով եմ ասում։ Ազգային անվտանգության ծառայության տեսակետից լյուստրացիան բոլորին այլ իմաստ ունի, որտեղ չի կարող ազգային անվտանգության ծառայությունը, ուրեմն լյուստրացիայի չի ենթարկվի ինքնիշխան պետության շահերից ելնելով, մեկ, եւ կապ չունի, գիտեք, հիմնականում դե հանգամանքների բերումով կամ պատմականորեն, ասենք թե ԱԱՍ-ն եղել է ազգային պետական անվտանգության, հա, կոմիտեի, ԲԱԿ-ի իրավահաջորդ, հա, իրանք այդպես են իրանց բանանում։ Եթե եղ լիներ Հայաստանը ենթադրենք
Անգլիայի գաղուտ ես չգիտեմ նրանք ունեցին անվտանգության ծառայությունների թե ոչ, ասենք այդ բանի ժամանակ, ասենք որպես նախկին գաղութային պետություն, նա իր անվտանգության ծառայությունները եւ իրավապահ մարմինները պետք է ազատվեր մետրոպոլիայի, հա, այդ համապատասխան մարմինների ձեռք ազատվեր կադրերից եւ այլն։ Սա բնականաբար ուզում ասեմ, թե սկզբունքն է, մեխանիզմն է կարևոր, բայց հարց ուրեմն պատմական իրադարձությունների բերումով մեր ազգային անվտանգության ծառայությունը պետք է ազատագրել KGB-ից։ Սա լյուստրացիայի ուրիշ այլ ճանապարհ, քան լյուստրացիան չկա, այսինքն այդ նպատակին հասնելու համար, որովհետեւ վերջի դեպքը, երբ որ անձնական տվյալները ազգային անվտանգության ծառայության բարձրաստիճան պաշտոնյան իր լիազորությունը օգտագործում է, չթույլատրված, ես չեմ ասում, որ լրատվական միջոցները իրանք չունեն, լրատվական միջոցները իրանք ունեն, եւ այդ առումով ես ընդհանրապես հարց չեմ տեսնում, բայց լրատվական միջոցը դրա համար է պետք այնքան հայտարարի տեղեկություն հրապարակացնելու ու հանրային դեմքերի վերաբերյալ հնարավոր բոլոր բաները տեղեկություն, որտեղ դա հանրային հետաքրքրություն եւ շահ է հետապնդում, բայց պաշտոնատար անձը, երբ որ նման գործողություն է կատարում, եւ ի՞նչ պաշտոնատար անձ, որը պարտավորություն ունի անվտանգություն ապահովելու քաղաքացիների, դիտվում է անձնական տվյալների, եւ թվում այդ թվում անձնական տվյալների, այսինքն մենք այստեղ լուստացիայի բավական լուրջ խնդիր ունենք, իսկ ով ասել, որ այդ անձնական տվյալները չեն հաղորդվում ինչ որ մեկ այլ կառույցների, բայց անմեղ տեղն ասենք, թե չենք շատ չկմեղություն ասենք լրագրողի հայտնելը, կներեք, իսկ մեկ այլ պետության ծառայություններին հայտնելու, իսկ դա ի՞նչ է նշանակում, քո պաշտոնատար անձանց վերաբերյալ տվյալների հաղորդումը, դա նշանակում է տալ գործի եւ քո պաշտոնատար անձանց վրա ճնշման, հա, մասնակիցը լինել, հա, դրան հասնելու այդ լուսացիայի ճանապարհի մի քանի տարբերակ կա, այն երկրները, որոնք ելել ասեք, ուրեմն արխիվների բացում, սա խոսքը վերաբերում է այն բոլոր փաստաթղթերը, որոնք հավաքվել են ձեր, իմ եւ մնացածների նկատմամբ, որոնք հանդրային դաշտում այս ակտիվությունն ունեցել եւ պետությունը զավթացների կողմից դիտարկվել են հասարակական տեսակետից անբարեհուս, ինչպեսի տվյալներին հավաքել, ովքեր են հավաքողները եղել, եւ այդ ովքեր որ հավաքել են, այսինքն մասնակի, դա Գերմանիայի նախկին այդ դեմոկրատական պետությունը Շտազիի ամբողջ արխիվները բացեցին, հասկանե՞ք, բացեցին եւ մարդիկ հնարավորություն ունեն, եւ Շտազիի ոչ մի աշխատակից այլևս իրավունք չունի որևէ պետական մարմնում աշխատի, խնդրեմ գնացեք բիզնեսում եւ այլն, բայց այն աշխատակիցները, որոնք մասնակից են եղել ցաներ հանցագործությունների մեջ, սպանություն, սպանության հրաման, խոշտանգումներ, նրանց նկատմամբ դատական process հասկը, քրեական գործ է արվել եւ պատասխանատվություն են կրել, մեր մոտ անկախությունից հետո ՊԱԿ, ազգային անվտանգության նախարարություն, ազգային անվտանգության ծառայություն որևիցե անգամ այդ process-ը, լուսացիայի process-ը տեղի չունեցել, եւ մեր քաղաքական դաշտում հարց, քանի եւ գիտեք ովքեր են լուսացիայի դեմ, ովքեր որ հենց ագենտներ են հանդիսանում, ազդեցության ագենտներ, ովքեր են հանդես գալիս ազգային անվտանգության ծառայության անձեռնմխելիության որպես պատվարի, ովքեր որ ագենտներն են հանդիսանում, հասկանալի են ինչի մասն է խոսքը, սա մեկ, եւ երկրորդը հայտարարության հետ կապված նախագծի շատ կարեւոր բան է, որտեղ դա պատահական իլյուստրացիայի հետ է կապված, ոչ միայն բիզնեսի եւ քաղաքականության սերտաճման մասին է խոսքը, այլ քրեական համակարգի, քրեական աշխարհի եւ իշխանության սերտաճման մասին է, եւ որտեղ դա այդ թաղային հեղինակությունը, դրան քրեական աշխարհի կազմակերպված քրեական աշխարհի համագործակցության փոքր դրսևորումներն են, քրեական հեղինակությունը ասած ելումուտ են ունեցել այդտեղ, ասած ելումուտ են ունեցել տարբեր ուրեմն իրավապահ մարմինների կաբինետներ եւ ամենաբարձր, հա, մարդկանց կաբինետներ, դա հայտի փաստեր են, հա, նկատուն եմ, իսկ ով է այդ ամեն ինչը, ում աչքի առաջատեր ունեցել, ասած ազգային անվտանգության ծառայության, այսինքն այստեղ շատ կարևոր նաեւ, ես որ օգտագործում եմ մաֆիան, որոշ մարդիկ լավ չեն ընկալում երևի, այո, մաֆիան դա կազմակերպված մաֆիան, գիտեք, միակ պետությունը, որտեղ մաֆիան ունեցել է իշխանություն, դա Հայաստանի Հանրապետությունն է եղել, սովորաբար մաֆիան իշխանության մեջ չինի, ինքը օգտագործում է մաֆիայի ուրեմն ռեսուրսները սեփական այս նպատակների համար, կաշառելով, վախեցնելով, սպանելով եւ այլն եւ այլն, մեր մոտ ոչ մի պաշտոնատար անձ հիշում եք, որը սպանված լինի մաֆիայի կողմից կամ քրեական աշխարհի կողմից,
Բացառությամբ այն սկզբի ժամանակահատվածի չէ։ Սովորը դրանից հետո արդեն չկա, որտեվ բոլորը սերտ համագործակցել են, իրար հետ խնդիրներ լուծել են եւ այլն եւ այլն։ Այսինքն լուսացիան ունի բազմաշերտ նշանակություն։ Եվ առանց դրա ազգային անվտանգությունը, ես կարող եմ ասել, ազգային անվտանգության ծառայությունը պետք է ազատագրել այդ վիճակից նոր ինքնիշխան պետության, իր քաղաքացիների անվտանգության, պետության անվտանգության մտահոգող մարդկանց ուրեմն ներգրավել, որպեսզի ինքը ծառայի իր նպատակին։ Առայժմ ինքը վտանգ է ներկայացնում այս վիճակով, թե իր համար եւ թե պետության համար։ Շնորհակալ եմ, հետևենք իրադարձությունների զարգացումներին, հատկապես այս հրճակագրի նախագծից հետո։ Սա ADTV-ի հարցազրույցներ, ես զրուցում էի Հելսինկիան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սակունցի հետ, հետևեք մեզ Armdeli.am-ում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-ն ալիքին, լավ մնացեք, հանդիպենք։